Մի հատ էլ բալուս բոլորին։ Ուզում եմ հարցնեմ սենց հեռակայի մեջ։ Ո՞նց եք, ազգային խայտառակներ։ Հա։ Ո՞նց եք, լավ եք։ Հա։ Դուք չեք ամաչում։ Ուզում եմ դիմեմ այդ 10 եպիսկոպոս, արքեպիսկոպոսներին։ Դուք չեք ամաչում։ Ոստիկանական բլոկը, շիստոյը, չգիտեմ, սիձմոյ ածել, ԱԱՑ, ՊՊՑ, ԽՌՑ, ՑՑՑ, սաղով շրջապատված գնացել էիք ուր։ Էջմիածին հորդորելու, որ կաթողիկոսին հրաժարական տա։ Հա։ Ուղարկեցիք կաթողիկոսին հանգստի։ Քո հետ եմ։ Հոգևորական կոչվող փիլոն հագնող անձնավորություններ, 10 հոգի, ուղարկեցիք հանգստի։ Հա, չէ։ Բա տես ոստիկաններով շրջապատված, քանիսը դուխ կանի, հլնի էթա խոսքի, չգիտեմ, Գանձասար, Շուշվա Ղազանչեցոց կամ Դադիվանք։ Կգնաք, թե Նիկոլն ու Շուքուրզադեն չեն թողում։ Ձեր արածը ձեր դուրն եկավ։ Դուք դառաք համազգային խայտառակ։ Այսինքն եկաք, ինչ որ մրմնջացիք, ինչ որ բառեր ձեր քթի տակ ու հելա գնացիք ժողովրդի ամեն ասած բառի տակ, բառերը կուլ տալով։ Հուդա, նզովյալ, ինչ ասես ասում էին ձեզ։ Բա ձեզ պետք էր։ Հարց, ձեզ պետք էր։ Ու տենց ա լինում բոլորի հետ, հարցս թե հոգևորականը չի։ Տենց ա լինում բոլոր այն մարդկանց հետ, ովքեր ուրանում են իրանց հաց տվողին, թքում են իրանց այդ այն ջրհորի մեջ, որտեղից ջուր են խմում։ Էլ եմ ասում, ստե հարցը կաթողիկոսը չի։ Դուք մտածում եք, այնքան ուղեղից թոփալ եք։ Դուք կարաք Նիկոլից ավելի Նիկոլ լինեք։ Ինչ արեց Փաշինյան Նիկոլը։ Առանց ոչ մի բան անելու Նիկոլը մարզված սրիկա է, գաղութի պոռնիկ։ Առանց մի հատ խառնվելու ձեզ մառալի փչացրեց։ Կամ 27-28 տարի դուք որպես հոգևորական ծառայում եք իմ և բոլորիս հայ առաքելական եկեղեցում։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Էդ ոնց ելավ 27-28 տարի, քանի տարի է Գարեգին Բն կաթողիկոս է։ Դուք սենց, ասում ա, ես տես բան չեմ տեսել։ Ես չգիտեի, որ Գարեգինն երեխա ունի, որպես տարբերակ։ Լուռ, լռակյաց ծառայում էիք եկեղեցուն, ժողովրդին, ձևանալով գլուխներդ կախ հոգևորական, նվիրված լինելով իմ եկեղեցուն, ձեր եկեղեցուն, բոլորիս մեր առաքելական, հայ առաքելական սուրբ եկեղեցուն։ Բայց ձեր համար բավական էր, որպեսզի ձեզ Նիկոլը մի փոքր ուշադրություն դարձներ ձեր վրա, դուք ինչ արիք։ Հելաք խոռոփեցիք այն ջրհորի մեջ, կրկնում եմ երրորդ անգամ, որտեղից դուք ջուր էիք խմում, բաժակով կամ ձեռքով։ Հելաք կծեցիք այն ձեռքը, հա, կամ խփեցիք այն ձեռքին ձեր մեծամտության պատճառով, որը ձեզ հաց էր տալի, որը ձեզ որպես ամենայն հայոց կաթողիկոս իր լավ ու վատ կողմերով տեր էր կանգնում, որը ձեզանից շատերին լիքը տեղ ա տվել, հոգևոր սպասավորների մի քանիսին անտեսելով ձեզ ա տեղ տվել։ Տեսաք, Թաթանա չէ երգում։ Տեսաք, տեսաք ինչ եղավ։ Բա արժեր դուք այդ խայտառակության համար դուք դառաք հմիս խոսքի չգիտեմ, այտենց պատվազրկված։ Ու դուք մտածում եք, հա? Դուք պիտի երկրորդ, երրորդ անգամ փորձեք, ժողովուրդը չի գալու հավաքվի Էջմիածնում։ Հա? Հավատացյալները, ինչու՞ չէ նաև հենց նույն Նիկոլ Փաշինյանին հավատացողներն ու աջակիցները։ Մարդ ինչքան էլ հավատա, հայը ինչքան էլ հավատա, օրինակի համար եմ ասում, Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Վարդան Ղուկասյան, չգիտեմ, Ժիրայր Սեֆիլյան կամ քաղաքական լիդերների, ովքեր հայտ են ներկայացնում կամ արդեն Հայաստանի ղեկավար կազմի մեջ են։ Հայը ամեն պարագայում ինքը այն հետին խելքով միշտ մտածում է, լավ, ես էդ եմ ում դեմ եմ էթմ, իմ եկեղեցու։ Իսկ եթե դուք, եթե մի քիչ խելացի լինեիք, այլ ոչ թե շահամոլ, փառասեր, փառասիրությունը դա մեղք է, դա գրված է Աստվածաշնչում։ Եթե դուք փառասեր չլինեիք, եթե դուք իրոք այդքան նվիրված հոգևորականներ եք, ոնց որ դուք եք ինքներդ ձեզ ներկայացնում, հա՞։ Դուք ներքին կարգով, առանց Հայաստանի Հանրապետության, ամոթ էլ է ասել, քաղաքական իշխանությունների ջրաղացին ջուր լցնելու, ներքին կարգով, հա, այդ հարցը կլուծեիք։ Բայց այդ հարցը դուք չէիք կարող ներքին կարգով լուծեք, որտեւ այդ 10 եպիսկոպոսներից ոչ մեկդ, ոչ մեկդ այդքան ոռ չուներ։ Ոռ ասելով թափ, ոռ ասելով դուխ։ Դե դուխով բառը ես չեմ սիրում, քանի որ ոմն պոռնիկի տղա է այդ բառն օգտագործում։ Դուխով, ժողովուրդ ջան։ Բայց դուք գնացիք Նիկոլ Փաշինյանի ճանապարհով։ Դուք ներքուստ աբիժնիկ լինելով Գարեգին Բ կաթողիկոսից, ումը ես էլ եմ կրկնում, որպես ֆիզիկական անձ ես կարամ չսիրեմ, կարամ չընդունեմ, բայց իմ համար, երբ որ ասում են Մայր Աթոռ Սուրբ Էջմիածին, որը հանդիսանում է մեր վեհարանը, Մայր Աթոռը հանդիսանում է մեր 3-4 կաթողիկոսական նստավայրերի համախմբման կենտրոնը։ Պոլսո պատրիարքություն, Երուսաղեմի պատրիարքություն եւ եւս մեկ պատրիարքություն։ Մոռացել եմ, ներող։ Դուք որոշեցիք դեմ գնալ ոչ թե Գարեգինին, այլ եկեղեցուն։ Էլ եմ կրկնում, կար տարբերակ։ Եթե դուք այդքան ազնիվ, մաքուր հոգևորականներ էիք, մաքուր, ձեր էությամբ, հրավիրեք, դիմեք վեհափառին, հրավիրեք եկեղեցական ժողով։ Իմիջիայլոց, իմ գովեստի խոսքերը Գարեգին Բ-ին, երեք հոգևորականների զրկեց ժողովին մասնակցելու իրավունքից, բայց ես առավել եւս կգովաբանեմ Գարեգին երկրորդ կաթողիկոսին, Գարեգին Բ-ին, եթե ինքը կարգալույծ հռչակի այդ հոգևորականներից բոլորին, ոչ միայն իրավունքից զրկելով ժողովների մասնակցելու, այլ ընդհանրապես շարքային նիկոլական պեչատը խփի ճակատներին, ղրկի։ Ասի՝ դե գնացեք ծառայեք ձեր տիրոջը, քանի որ հենց նույն Աստվածաշնչի մեջ գրած է, դու չես կարա երկու տիրոջ ծառայես։ Բայց ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի, ով ինքն իրեն հռչակել է ձեր տեր ու տիրակալ, քանի որ դուք չոքել եք իր առաջ, դուք իրա ձեռքը սեղմել եք, եպիսկոպոս, արքեպիսկոպոսներ, եւ իրան պրիզնատ եք եկել խազային տեր։ Վեհափառ հայրապետը ձեզ նման, ձեր հանդեպ նման վերաբերմունք չի ունեցել։ Ձեզ վերաբերվել է որպես հոգևոր եղբայրներ։ Տեղ ա տվել դուք խոսեք, ժողովներին ձեր կարծիքը հաշվի է առել։ Իսկ հիմա դուք ինչ դառաք։ Ձայնազուրկ, իսկ ձեզանից ոմանք չոլի չաթլախի կարգավիճակ ձեռք բերեցին։ Դե ինչի արդյունքում։ Քանի որ դուք առաջնահերթ ուրացաք ձեր հոգևոր եղբայրների միասնականության պատգամը, երկրորդ դուք ուրացաք Միքայել Աջապահյանին, որ բանտարկված է, Բագրատ Սրբազանին, Պռոշյանին, եպիսկոպոս, դուք ուրացաք Արշակ Սրբազանին, որը Նիկոլը բանտարկեց թմրամիջոց 6 տարի առաջ մեկի ջեբը գցելու գործով։ Բայց որ խորանում ես, ասում է Լենինին ա սպանել։ Բա Նիկոլ Փաշինյանի ֆանտազիան ոչ մեկ չունի։ Դուք առանց հասկանալու, որ դուք ցեխ եք շպրտում ու մեզ բոլորիս, բոլորիս, այդ թվում նաև ինքներդ ձեզ, ստորացնում եք աշխարհի շատ ու շատ ժողովուրդների աչքի առաջ, որոնք դաժե հայի եղունգը չարժեն։ Դուք խաղալով հայի, մեկ էլ հայ առաքելական Սուրբ Եկեղեցու ինքնասիրության հետ, առաջինը ստորացրեցիք ինքներդ ձեզ։ Ձեր պատասխանը ժողովուրդը տվեց Էջմիածնում։ Տվեց։ Ու դուք լսեցիք։ Այն որ պատսպարվելով ԱՑՑ-ի մեկ էլ միլիցիայի խմբակի մեջ, փախաք Էջմիածնից։ Որպես բորոտով վարակված աստվածաշնչյան մեջբերում։ Հիվանդներ։ Դուք իրոք հիվանդ եք։ դուք իրոք բուժման կարիք ունեք։ Եթե դուք արդեն տևական ժամանակ ծառայել եք Հայ Առաքելական եկեղեցուն, հիմա ներկայանում եք որպես, չգիտեմ, ամենաբարձրակարգ հոգևոր բոլոր սկզբունքները պահած, պահպանած հոգևորականներ, բայց թելում եք Նիկոլ Փաշինյանի թելը, ով իմ ու ձեր ժողովրդին բաժանել է ճամբարների, սև ու սպիտակների, դուք չեք կարա կոչվեք հոգևորական։ Հոգևորը միավորում է, ոչ թե պառակտում է։ Հասարակ օրինակ աշխարհիկ կյանքից։ Երբ որ ցանկացած մարդ ընկնում է ինչ-որ մի դրության մեջ, որտեղ ինքը նեղն է, հա, առաջնահերթ ցանկացած մարդ, ով քիչ թե շատ հավատում է Աստծո գոյությանը, հայացք է գցում երկինք։ Կներեք։ Իսկ երկրորդ, կամա թե ակամա, այդ մարդը իր հայացքն ուղղում է դեպի, եթե կա մոտակայքում եկեղեցի, դեպի եկեղեցին, ասում է՝ Աստված ջան, օգնի։ Բայց դուք, լինելով իմ եկեղեցու հոգևորականները, դուք ձեր ձեռքով պղծեցիք ձեր այն ողջ կենսագրականը, որը դուք սենց քար-քար իրար վրա դնելով կազմակերպել, ձևավորել էիք, ձևակերպել էիք։ Ու դուք մտածում եք, այդքանից հետո դուք պիտի կարողանաք նայեք ձեր հոգևոր եղբայրների, հա, աչքերի մեջ։ Չնայած եթե Նիկոլ Փաշինյանի հոգեբանությամբ եք առաջնորդվում, դուք դա կարաք անեք, առանց խնդիր ունենալու։ Եթե դուք հավասարվել եք Նիկոլ Փաշինյանի մակարդակին, ում համար չկան բարոյականության որևիցե չափանիշ, սկզբունք, հայեցի մտածելակերպ, եթե ձեր մեջ խոսում է մամոնին, հա, արձանին ծառայելու մոլուցքը, ամոթ է ձեզ հոգևորական կոչելը։ Ու ես հույս ունեմ, վեհափառ հայրապետը ձեզ կարգալույծ կհռչակի։ Երեկ ասել եմ, մի հատ էլ այսօր ասեմ։ Ձեզնից ոչ մեկ, չեմ ասում վեհափառին, ոչ մեկ հետույք և հետանցք չուներ ռիսկ։ Կայներ Արշակ Սրբազանի դեմ, ասեր կաթողիկոսը պիտի հեռանա։ Դրա համար դուք Արշակ Սրբազանին բռնել տվիք սկզբից։ Հետո նոր որոշեցիք, որ 10 իբր թե փիլոնավորով կարաք գաք Էջմիածին, պահանջեք կաթողիկոսի հրաժարականը, հորդորով հանդես գաք, կաթողիկոսն էլ բերանը փակ է, պիտի թողնի հեռանա, քանի որ այտենց են որոշել մեր հարյուրավոր, հազարավոր հոգևորականների մեջից ոման 10 հոգի, սխալվում եք։ Արդյունքը տեսաք ինքներդ։ Բա, գիտեք, չէ՞, դուք բացի մինչև հոգևորական դառնալը, եղել եք աշխարհիկ մարդիկ։ Վարունգը մի օր ձեռքումդ ա, մի օր ուրիշ տեղ ա։ Աճեց, դե բարի վայելում ձեզ։ Կեցցե իմ ազգը, կեցցե իմ ժողովուրդը, որ նամուս պատվից չհրաժարվեց և ըստ արժանվույն դիմավորեց այն 10 հոգևորականներին, ովքեր լինելով շուշա կոնֆետ, ճճլիկ կոնֆետ է դա, ծծովի կոնֆետ, իրանց դրել էին Ռաֆայելլոյի տեղ։ Վայելեք։ Կապի մեջ։ Լավ եղեք։ Դե գնացեք վայելեք այն թուքումուրը, որ դուք կերաք Էջմիածնում։ Հələ ուր եք։ Լավ եղեք։